Հուլիսի 14-ին մայրաթոր սուրբեջ միացնում էին նաև Ավստրալիայի ազգային ժողովի 7 պատգամավոր։ Նրանց ուղեկցում էր Ավստրալիայի հայդատի հանձնախմբի տնօրեն Վաչեղ Ահրամանյանը։ Նավահապար հայրապետին ներկայացրեց խմբի անդամների հայամետ գործունեությունը։ Այս պատգամավորների շնորհիվ անցած տարեվերջին Ավստրալիայի նոր հարավային Ուելս նահանգի օրենսդիր մարմինն ընդունել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնորոշման իրավունքը ճանաչող բանաձև։ Ես աջակցեցի ավստրալահայ գաղութին այն համոզումով, որ այս կարևոր հարցն ի վերջո պետք է լուծում ստանա։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովուրդն իրավունք ունի որոշելու, թե ինչպես պետք է ապրի իբրև անկախ պետություն։ Ուրախ ենք նաև, որ կարողացանք այցելել Հայաստան։ Հայոց հոգևոր կենտրոնում ենք ու ստանում ենք ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունը։ Սա մեզ կօգնի ավելի մեծ եռանդով ու սիրով շարունակել մեր սկսած գործը։ Ավստրալիայի հայդատի հանձնախմբի հետ համատեղ պատգամավորներն աշխատում են նաև նպաստայոց ցեղասպանության ճանաչման և հայ ժողովրդի ոտնահարված իրավունքների վերականգնման։ Նորին սրբությունը ողջունեց փոխայցելությունների կազմակերպումը, որոնք նպաստում են փոխճանաչությանն ու հարաբերությունների սերտացմանը։ Վեհապարը գնահատեց պատգամավորների ու հայդատի հանձնախմբի աշխատանքը, մաղթեց, որ վերադարձին նույն ոգով ու նախանձախնդրությամբ շարունակեն իրենց հայանպաստ գործունեությունը։ Վիկտորիա Կարապետյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Արդեն 6 տարի է Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի Էկումենիկ ժյուրիի կազմում հայ եկեղեցու դիրքորոշումն է ներկայացնում Գևորգ Եպիսկոպոս Սարոյանը։ Նա աստվածաբանության բակալավրի աստիճանը ստացել Մեծ Բրիտանիայում Լիցի համալսարանում և Օքսֆորդի համալսարանի մագիստրոս է։ Սրբազանի հետ Էկումենիկ ժյուրիի կազմում են ԱՄՆ-ի կաթոլիկ եկեղեցու ներկայացուցիչ, ռեժիսոր, սցենարիստ Դագլաս Ֆալսոնը և Գերմանիայից բողոքական եկեղեցու քահանա Հայնց Քրաուսը։ Այս փառատոնում շատ կարևոր դերակատարություն ունի Էկումենիկ ժյուրին։ Մենք ունենք ներկայացուցիչ բողոքական և առաքելական եկեղեցիներից և ես, որ կաթոլիկ եմ։ Մենք արվեստի միջոցով բացահայտում ենք Աստվածաշնչի ասելիքը։ Մեր գործն է գտնել այդպիսի ասելիքով ֆիլմեր և դրանք առաջարկել հանրությանը։ Մենք պետք է որոշակի դիտանկյունից քննենք ներկայացված ֆիլմերը, փորձել պարզել, թե դրանցում ինչ դրական բան կա մարդկության, մեր միջավայրի համար, ինչպես մենք կարող ենք ավելի հումանիստ լինել։ Այս փառատոնում ֆիլմերն ու մասնակիցները տարբեր երկրներից են, այդ պատճառով կարևորում եմ եկեղեցու մասնակցությունը։ Սա հարմար առիթ է ֆիլմ արտադրողին ներկայացնել եկեղեցու տեսակետը։ Հայտնի բոլոր կինոփառատոներն ունեն Էկումենիկ ժյուրի և ռեժիսորների, սցենարիստների համար պատվաբեր է այս մրցանակին արժանանալը։ Էկումենիկ ժյուրին մրցանակ է տալիս այն մասնակցին, ում ֆիլմը համամարտկային և համակրիստոնեական արժեքներ է քարոզում։ Մենք ունենք հատուկ հստակ չափանիշներ, որով գնահատում ենք ֆիլմը։ Այսինքն, ինչքանով է այդ կինոն նպաստում քրիստոնեական արժեքների տարածմանը։ Նաև կան արժեքներ, որոնք բացարձակ արժեքներ են համամարտկային, անկախ կրոնական պատկանելությունից մենք իրավունք ունենք գնահատենք որևէ ֆիլմ նկատի ունենալով նրա բովանդակությունը, նպատակը եւ փոխանցած պատգամը։ Սրբազանի հավաստմամբ Էկումենիկ ժյուրիի գնահատականին արժանացած ֆիլմերը նոր ուսումնական տարվա սկզբին կցուցադրվեն նաև մայրաթորի կրթական հաստատություններում։ Եթե արվեստը հանկարծ կդրվի եղեցուց, եթե արվեստը հանկարծ կդրվի հավատից, կարծում եմ, այդ արվեստը ոչ մեկին պետք չէ։ Կարծում եմ, որ միասին աշխատելը Ոսկե Ծիրանի և Սուրբ Էջմիածնի ճիշտ և կարևոր միջոցառում է, ճիշտ և կարևոր մտածողություն է, ճիշտ և կարևոր շարժիչ ուժ է։ Էկումենիկ ժյուրիի մրցանակն այս տարի ստացավ վրաց ռեժիսոր Ռուսուդան Չկանայի «Ժպտացեք» ֆիլմը։ Լուսինե Բալյան, Ռոբերտ Խարազյան, Եկեղեցական կյանք։ Այս կիրակի հուլիսի 14-ին մայրաթոր սուրբեջ միացնում էր հրեա գիտնական գրող պատմաբան Յայիր Աուրոնը։ Հայաստանում առաջին անգամ է եկել է մասնակցելու իր անընդունելի անտարբերություն գրքի հայերեն տարբերակի շնորհանդեսին։ Վեհապար հայրապետի հետ հանդիպմանը ներկային նաև Երուսաղեմի Սրբոց Հակոբյանց միաբանության անդամ Տեր Կորյուն Վարդապետ Բաղդասարյանն ու գրողների միության նախագահ Լևոն Անանյանը։ Յայիր Աուրոն իր գրքում զուգահեռներ է անցկացրել հայերի և հրեաների դեմ իրականացված ջարդերի միջև,
Զարման քայտնել, թե ինչպես կարող է Իսրայելի պետությունը չդատապարտել հայերի դեմ իրականացված ոճիրը։ Աուրոնի կարծիքով հայոց ցեղասպանությունը հրեական Հոլոկոստի նախերգանքն է։ Գիրքը եբրայերեն է, թարգմանվել է նաև ռուսերեն և անգլերեն։ Գրողն ուսումնասիրել է Իսրայելի և աշխարհի տարբեր երկրների ազգային արխիվներ։ Որոշել է այս հարցով մի որոշ ժամանակ զբաղվել և վերջ, բայց ինչպես տեսնում եք, արդեն 24 տարի է իմ ուսումնասիրությունները չեն դադարում, ասում է Աուրոն։ Յայիր Աուրոն վեհապար հայրապետին պատմեց նաև այն դասընթացների մասին, որ շուրջ 6 տարի է անցկացնում է հրեաներին ուսուցանելով հայոց ցեղասպանության պատմությունը։ Երբ այդ դասընթացը բացվեց, 6 ուսանող ունեինք։ Վերջին տարվա ընթացքում նրանց թիվը անցել է 2000-ից։ Սա ամենամեծ կուրսն է ամբողջ աշխարհում և տեսնում ենք, թե ինչպես են այդ ուսանողները վերաբերվում հայոց ցեղասպանության փաստին և դատապարտում այն։ Հայոց հայրապետը բարձր գնահատեց գրողի նախանձախնդիր ոգին։ Հայ և հրեա ժողովուրդները պատմության մեջ բազում տառապանքներ են կրել, բայց իրենց հավատքին ապավինած կարողացել են վերականգնել իրենց կյանքն ու վերստեղծել իրենց պետականությունը։ Ձեզպես անձանց աշխատանքի նվիրումի մարդասիրական ոգու շնորհիվ է, որ պիտի կարողանանք տեսնել նաև արդարության հաղթանակը, իր խոսքում նշեց հայոց հայրապետը։ Շատ զգացված և հուզված եմ, ես աշխարհի քրեա եմ, բայց ինձ համար շատ հուզիչ էր տեսնել, թե ինչպես է հայոց հայրապետը վերաբերվում հրեաների ցեղասպանությանն ու կրած տառապանքին։ Ցավով պիտի նշեմ, որ Իսրայելում շատ հոգևորականներ կան, որ այդպես չեն վարվում և այդպիսի դիրքորոշում չեն ցուցաբերում։ Վիկտորիա Կարապետյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։Օրերս վեհապար հայրապետի տնորինությամբ Մայրաթոռում ստեղծվել է եկեղեցական հայեցակարգային հարցերի գրասենյակ։ Նորաստեղծ գրասենյակի տնորեն է նշանակվել Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը, ով 2003 թվականից առաջնորդում էր Կանադայի հայոց թեմը և վերջերս է վերադարձել Մայրաթոռ։ Գրասենյակի հիմնական նպատակը ուսումնասիրել և ներկայացնել հասարակական հնչեղություն ստացող ամենատարբեր խնդիրների վերաբերյալ հայ առաքելական եկեղեցու դիրքորոշումը, հենվելով Սուրբ Գրքի կանոնական դրությունների, հայրախոսական գրականության և ընդհանրապես մեր ուղղափառ մտածողության վրա։ Այլ կերպ ասած, սա հայ եկեղեցու սոցիալական կոնցեպցիան կազմելու կամ social doctrine-ը կազմելու առաքելությունը, գրասենյակը։ Այսօր, երբ համաշխարհային մակարդակով տեղի ունենում արժեքների նվազում, տեղի ունենում բնության պահպանության և տնտեսական շահերի բախում, տեղի ունենում առողջապահական զանազան խնդիրների ներկայացում և կենսաբարոյագիտության կամ գիտատեխնոլոգիաների անասելի մեծ թափով զարգացումը և երբ այդ ամենը թափանցել են նաև մարդու ամենասրբազան ոլորտները, այս բոլորի նկատմամբ հայ եկեղեցին իր դիրքորոշումը հայտնելու և կեցվածք ունենալու անհրաժեշտության առջևը կանգնած։ Այս պահին գրասենյակը դեռ կազմավորման փուլում է, ասում է Բագրատ Սրբազանը։ Նա մշակում է հայ եկեղեցու հայեցակարգային հիմնադրույթները, որոնք պետք է դառնան գրասենյակի գործունեության առանցքը։ Այստեղ ընդգրկված են ամենատարբեր հարցեր։ Օրինակ, մենք ենթավերնագիր ունենք եկեղեցի և պետություն, սահմանումներ և հարաբերություններ, եկեղեցին և առողջապահություն, եկեղեցին և ընտանիք, եկեղեցի և տնտեսություն, գործարարության սկզբունքները, արդարության, շուկայական հարաբերությունների մեջ արդարության սկզբունքը և այլ, եկեղեցի և հասարակություն ընդհանրապես, այն 3-4 արժեքները, որի վրա հիմնվում է հասարակ, եկեղեցի և քաղաքականություն, քաղաքականության հիմնական սկզբունքներին ինչպես է վերաբերվում եկեղեցին, ժողովրդավարության սկզբունքներին, մարդու իրավունքների, աշխատանքի իրավունքի և այլն։ Հիմնադրույթների մշակման համար բացի եկեղեցու հայրերի ուսումնասիրություններից իբրև աղբյուր կծառայեն նաև Մայրաթոռի հրատարակած աշխատություններն ու ճեմարանականների կատարած հետազոտությունները։ Գրասենյակը համակարգող բնույթ պետք է ունենա, համակարգող ուղղություն, այսինքն այդ բոլոր քննարկումները, տեղի ունեցած աղբյուրագիտական ներկայացումները, ամեն ինչը գրասենյակը պետք է համակարգի, ներկայացնի վարտապետական խորհրդին, փոքրիկ վարտապետական խորհրդին, սեղմ ավելի և դրանից հետո ավելի մեծ խորհրդին ընդլայնված և երբ այդ բոլոր հարցերը կքննարկվեն այնտեղ, իմ կարծիքով պետք է ներկայացվի հասարակությանը, քննարկումները լայն շերտերի հետ տեղի ունենան, բոլոր
հասարակական սեկտորների հետ տեղի ունենան եւ դրանից հետո արդեն որոշակի դիտարկումներով, նկատողություններով կազմվի այդ փաստաթուղթը որևէ բաժին եւ ներկայացվի հաստատման կամ օրդնության։ Նշենք, որ Մայրաթորի հայեցակարգային հարցերի գրասենյակը անհատական խնդիրներով չի զբաղվելու։ Կարինե Հարությունյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Հունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում տեղի ունեցավ Եվրոպական Եկեղեցիների կոնֆերանսի 14-րդ համագումարը։ Այս կոնֆերանսը 6 տարին մեկ է տեղի ունենում։ Այս անգամ սակայն այն գումարվել էր արտահերթ, որպեսզի քննարկվի Եվրոպական Եկեղեցիների կոնֆերանսի վերակազմավորման նպատակով ստեղծված Ուպսալայի փաստաթուղթը, կատարվեն փոփոխություններ կոնֆերանսի սահմանադրության և կանոնադրությունների մեջ, ընտրվի կառույցի ապագա ղեկավար մարմինը և առաջիկա տարիների համար որոշվեն կոնֆերանսի գործունեության գերակա ուղղությունները։ Քննարկումների արդյունքում ընդունվեց նոր սահմանադրություն, որը ամբողջությամբ վերափոխվեց կառույցը։ Եթե նախկինում օրինակի համար գոյություն ուներ 40 հոգի անաս կենտրոնական կոմիտե, 3 հանձնախմբեր 30-40 անդամներով, ապա այսօր գոյություն ունի 20 հոգի անաս ղեկավար մարմին, եւ այդ հանձնախմբերի փոխարեն առանցին քարտուղարություններ են։ Եթե նախկինում գոյություն ուներ 3 կենտրոն՝ Ժնև, Բրյուսել, Ստրասբուրգ, այսօր գոյություն ունենալու 1 կենտրոն՝ միայն Բրյուսելում, եւ նպատակը քիչ ծախսերով ավելի մոբիլ եւ դինամիկ կառույց ստեղծելն է, որը առավել արդյունավետ կծառայի եվրոպական եկեղեցիներին տարբեր բնակավարներում։ Այս համագումարը կարևոր եւ սպասված իրադարձություն է կոնֆերանսին անդամակցող եկեղեցիների համար։ Տասնամյակների հարուստ փորձառություն ունեցող այս կառույցը մեկտեղում է տարբեր եկեղեցիների ջանքերը ծառայելու համար աշխարհում հոգևոր արժեքների ամրապնդմանը, հաշտության ու արդարության հաստատմանը։ Գարեգին II ամենայն հայոց հայրապետի ուղերձը ներկաներին փոխանցեց Տեր Հովակիմ եպիսկոպոս Մանուկյանը։ Նորին սրբությունն իր մտահոգությունն էր հայտնել Սիրիայում արդեն 3-րդ տարին շարունակվող հակամարտության վերաբերյալ, անդրադարձել 2015-ին հայոց ցեղասպանության 100-ամյակին, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին։ Մեր ժողովրդի իղձերն ու ցանկությունները չեն տարբերվում աշխարհի բոլոր խաղաղասեր ժողովուրդների ցանկություններից ու նպատակներից։ Մենք կարիք ունենք այնպիսի աշխարհի, որտեղ չկան պատերազմներ, մարդկային տառապանք, անարդարություն, մարդու իրավունքների ոտնահարում, բնության չարաշահում, սոցիալ-տնտեսական ճգնաժամեր։ Մենք կարիք ունենք աշխարհի, որտեղ քաղաքականությունն առաջնորդվում է արդարության ու ճշմարտության սկզբունքներով և ոչ աշխարհաքաղաքական նեղ շահերի և նյութական հետաքրքրությունների առաջնայնությամբ, ասվում է հայրապետի ուղերձում։ Ասամբլեան որոշումներ կայացնելով հարցեր չի լուծում, այլ սկիզբ է դնում գործընթացների։ Առիթ եղավ, որպեսզի բարձրացնենք նախորդ տարի Հունգարիայի այս ստոր քաղաքական քայլին, որ պարզապես արդարությունը բարոյականություն մի կողմ դնեց եւ Ադրբեջանին հանձնվեց մարդասպան Ռամիլ Սաֆարովը, ես այս մասին բարձրացնեն ընթերցեցի, որը վեհապար հայրապետի ճառի մեջ է։ Բոլոր մասնակիցները անդրադարձան եւ անշուշտ եւ Հունգարիայի եկեղեցիների, Եվրոպական եկեղեցիների կոնֆերանսը բոլորը դատապարտել են այս հարցին։ Բայց եւս մեկ անգամ առիթ էր հիշեցնելու այս մասին իրենց, որպես բոլորը անդրադարձ կատարվեն, որ այսօրվա թույլատրած որևէ անարդարություն վնասը եւ վաղվա մարդկության բարօրորման եւ խաթարում է մարդկային բարօր խաղաղ ընթացքը։ Ասամբլեայի հաջորդ նիստը 2018-ին կգումարվի։ Հիշեցնենք, որ այս կառույցին անդամակցում է 147 եկեղեցի, մեր եկեղեցին Եվրոպական Եկեղեցիների կոնֆերանսի անդամ է 1977 թվականից։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։ Այսպես հոգևոր երգեցողությամբ ավստրիացի ուխտավորները ողջունեցին ամենայն հայոց կաթողիկոսին։ Հուլիսի 12-ին վեհապար հայրապետի օրհնությանն արժանանալու համար Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գտնվող ուխտավորներին առաջնորդում էր Ավստրիայի կաթոլիկ եկեղեցու Գուրգի թեմի առաջնորդ եպիսկոպոս Ալոյս Շվարցը։ Իդեպ սրբազան հայրը Գարեգին II-ի համակուրսեցին է եղել Վիեննայի աստվածաբանական համալսարանում ուսանելու տարիներին։
Մեզ համար մեծ ուրախություն էր Գարեգին Ներսիսյանի հետ ուսանելը, եւ այնուհետեւ երբ իմացանք, որ տարիներ անց հայ եկեղեցու առաջնորդ է, կրկնակի ուրախություն ապրեցինք։ Մեզ հիացնում էր էկումենիկ հարաբերություններում նրա լայնախոհությունը եւ կաթոլիկ միաբանության հանդեպ նրա ջերմությունը։ Հիշում եմ, թե այդ տարիներին որքան բան իմացանք հայ առաքելական եկեղեցու դավանաբանության մասին։ Ուխտավորները հայ եկեղեցու գործունեությանը կրթական հաստատություններին, ժամանակակից մարտահրավերներին վերաբերվող բազմաթիվ հարցեր տվեցին վեհապարին։ Նորին սրբությունը պատասխանելով հարցերին, խոսես նաև հռոմի կաթոլիկ եկեղեցու հետ ունեցած սերտ հարաբերությունների մասին։ Ամենայն հայոց կաթողիկոսը իր շնորհակալությունը հայտնեց Ավստրիայի կաթոլիկ կարդինալ Շոնբորնին այն աջակցության համար, որի շնորհիվ հայ եկեղեցու հոգևոր սպասավորները հնարավորություն են ստանում ուսումը շարունակել Ավստրիայի բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Լուսինե Բալյան, Ռոբերտ Խարազյան, Եկեղեցական կյանք։ Գործվածք, գեղանկարչություն, մանրանկարչություն, արծաթիա փայտյա իրեր, մայր տաճարի որմնանկարներ, խաչքարեր, սրբանկարներ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի նշանավոր գանձերի լուսանկարներն են ընտրվել այս հավաքածուն կազմելու համար։ Սուրբ Էջմիածնի գանձերը պատկերաշարը 25 լուսանկար է ընդգրկում։ Տերասողի Քահանակարապետյանի խոսքով նման ժողովածու մայրաթորը երբևէ չի հրատարակել։ Սա նախաօրինակն է Էջմիածնի գանձեր ալբոմի, որը շատ շուտով կհրատարակվի։ Այն կներառի 500-ից ավելի նմուշ դրանց վերաբերող գիտական հոդվածներով։ Այս հավաքածուի շնորհիվ կարելի է հնարավորինս պատկերացում կազմել Մայրաթոր Սուրբ Էջմիածնի արխիվում և թանգարաններում պահվող արժեքավոր իրերի մասին։ Տերհոր խոսքով այն գրավում է հատկապես օտարերկրացիներին։ Սուրբ Էջմիածնի գանձերը հավաքածուն ունի ժամանակագրական և աշխարհագրական ընդգրկուն տարողություն։ Այս գանձերի մի մասը մասնավոր անձանց կամ գաղթական հայերի կողմից է ընծայաբերվել Սուրբ Էջմիածնին, իսկ մեծագույն մասն ամենայն հայոց հայրապետների տնորինությամբ, հոգևորականների նախաձեռնությամբ մայրաթոռ է տեղափոխվել տարբեր վանքերից ու եկեղեցիներից։ Սուրբ Էջմիածնի գանձերը հավաքածուն կարելի է ձեռք բերել Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի բոլոր գրատներից։ Մերի Հովսեփյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։